Վճռաբեկ դատարանի նախագահի Թափուր Պաշտոնի համար պայքարող թեկնածուները հրաժարվում են այս փուլում մասնակցել ընտրություններին։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը թեկնածուների հիմնավորումը նամակով փոխանցել է ազգային ժողովի ղեկավարությանը, առաջարկելով այսօր նախատեսված վճռաբեկ դատարանի նախագահի ընտրությունը հետաձգել։ Ճիշտ է, որ թեկնածուները պարզապես չեն ցանկանում այս խորհրդարանի կողմից ընտրվել։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը հետաքրքրվեց ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանից։ Մամուլում տեղեկություններ կան, որ դատավորները հրաժարվում են այս խորհրդանի կոմից ընտրվելուն մասնակցել։ Խնդրեի պարզաբանել և նաև ԲԴԽ-ից պարզաբանում պահանջել նման բան կա թե ոչ։ Խորհրդարանի ղեկավարը ընդդիմադիր պատգամավորի հարցին պատասխանեց հատվածներ ընթերցելով նամակից։ Թեկնածուները նախ նշել են, որ ազգային ժողովի նիստի վերաբերյալ պատշաճ չեն տեղեկացվել, բացի այդ փոխանցել են, որ խորհրդարանի դահլիճում պետք է խոսեն դատական համակարգի խնդիրների մասին, սակայն կառուցողական քննարկումը հետպատերազմական հրատապ լուծում պահանջող խնդիրների փուլում անիրատեսական են համարում։ Այս պատճառով ԲԴԽ-ի նախագահը իր և թեկնածուների անունից խնդրում է հարցը հետաձգել։ Սա է ամբողջը։ Մենք բնականաբար ընդառաջում ենք այս խնդրանքին և հարցը կհետաձգենք։ Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնում առաջադրվել է 4 թեկնածու. Վերաքնիչ քաղաքացիական դատարանի նախագահ Արսեն Մկրտչյանը, Սյունիքի մարզի առաջին ատյանի դատարանի նախագահ Սամվել Գրիգորյանը, վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ Լիլիթ Թադևոսյանը և բարձրագույն դատական խորհրդի անդամ Արմեն Հայկյանցը։ Ընտրության հետաձգումը քաղաքական նկատառումներով պայմանավորելը անհիմն է։ Ազատության հետ զրույցում վստահեցրեց ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանը։ Հայաստանում մթնոլորտը շիկացած է և ըստ նրա թե դատավորները, թե ազգային ժողովը ավելի կարևոր անելիքներ ունեն։ Մեր ասացի մեջ ոչ քաղաքականություն կա, ոչ ինտրիգ կա։ Գիտենք, որ այս պահը հարմար պահ չի, որ մենք գնանք կանգնենք և ասենք, որ դատավորների թոշակները ցածրեն, անհրաժեշտա, որպեսզի դատավորների թոշակները բարձրանան, մեզ անհրաժեշտա, որպեսզի սոցիալական երաշխիքները բարձրանան, մեզ անհրաժեշտա կրկնապատկել դատավորների թիվը, երբ որ պետական բյուջեն էր այսօր ուղղակի սենց ճակում է ծախսերից և պրոբլեմների։ Մոտ 3 շաբաթ առաջ Ռուբեն Վարդազարյանը կոչով դիմել էր դատավորներին Նիկոլ Փաշինյանի հեղինակային ձևակերպմամբ, թե այսօր է թերևս առարկայական ու վերջնական տրվելու շուրջ 2 տարի ողջ հանրության ալեկոծած և դատավորներիս համար ամոթալի չարաբաստիկ հարցի պատասխանը։ Մենք պատերի տակ վնգստացող դատավորներ ենք, թե հայրենիքի նվիրված ազնիվ պրոֆեսիոնալներ։ Գուցե բարձրագույն դատական խորհրդի նախագահի հենց այս հայտարարությունն է պատճառը, որ դատավորների քայլերը քաղաքականացվում են և ընկալվում պայքար գործող իշխանության դեմ։ Հարցրինք Ռուբեն Վարդազարյանին։ Միանշանակ ոչ, ինձ համար ուղղակի զարմանալի է, ո՞վ կարելի է այդ տեքստը, որը որ իր բովանդակությամբ, իր տրամաբանության մեջ նշանակում է բացարձակ հակառակը, անվանել քաղաքական հայտարարություն։ Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնը Թափուր է սեպտեմբերից Երվանդ Խունկարյանի սահմանադրական դատարան տեղափոխվելուց հետո։ Ռուբեն Վարդազարյանն ասաց, երբ թեկնածուները նպատակահարմար համար են, կդիմեն ազգային ժողով ընտրության հարցը նիստի օրակարգում ընդգրկելու համար։